Շնորհավորում եմ նախագահ Թրամփ։ Իրանի միջուկային օբյեկտները Միացյալ Նահանգների ահռելի եւ արդարացի հզորությամբ թիրախավորելու ձեր խիզախ որոշումը կփոխի պատմությունը։ Բարձրացող առյուծ գործողության ընթացքում Իսրայելն իսկապես զարմանալի բաներ է արել։ Սակայն Իրանի միջուկային օբյեկտների դեմ այսօրվա գործողության մեջ Ամերիկան իսկապես անգերազանցելի էր։ Նա արել է այն, ինչ երկրի վրա ոչ մի այլ երկիր չէր կարող անել։ Պատմությունը կարձանագրի, որ նախագահ Թրամփը գործեց աշխարհի ամենավտանգավոր ռեժիմին զրկելու աշխարհի ամենավտանգավոր զենքերից։ Նրա այսօրվա առաջնորդությունը ստեղծել է պատմական շրջադարձ, որը կարող է օգնել առաջնորդել Մերձավոր Արևելքը և դրանից դուրս դեպի բարգավաճման և խաղաղության ապագա։ Նախագահ Թրամփը և ես հաճախ ենք ասում. «Խաղաղություն ուժի միջոցով»։ Նախ գալիս է ուժը, հետո խաղաղությունը։ Եվ այսօր երեկոյան նախագահ Թրամփը և Միացյալ Նահանգները գործեցին մեծ ուժով։ Նախագահ Թրամփ, ես շնորհակալ եմ ձեզ, Իսրայելի ժողովուրդը շնորհակալ է ձեզ, քաղաքակրթության ուժերը շնորհակալ են ձեզ։ Աստված օրհնի Ամերիկան, Աստված օրհնի Իսրայելը և թող Աստված օրհնի մեր անսասան դաշինքը, մեր անխախտ հավատը։